Ashik Sarkisyan-ը հրապարակային պարտավորվի, որ մի շաբաթվա ընթացքում այդ 30 միլիոն դոլարը հանելու է և վերադարձնելու է կամավոր պետական բյուջե։ Եվ է մնացածը նույնպես։ Ես գիտեմ, որ ես ամեն ինչը հայտարելու են, ասելու են դիկտատուրայա, չգիտեմ ինչա, ոչի բան էլ չի, սա է տվյալնա, մենք ձեզ թույլ չենք տա ժողովրդին ձեր առնել, մենք ձեզ թույլ չենք տա, ով ուզում եք եղեք, Ռոբերտ Քոչարյան, Սև Սարգսյան, Հովիկ Աբրահամյան, Գագիկ Խաչատրյան, ով ուզում եք եղեք, մեզ համար տարբերություն չկա, և չմտածեք, թե ինչ-որ սպառնալիքներով բանով մեր դիմացը կանգնեք, ժողովուրդ հիշում եք, այն օրը, դա որ օրն էր, Ֆրանսիա հրապարակում, որ ես ձեզ ասեցի, ես պարտավորվել եմ, կյանքս չեմ խնայի հանում ձեր հաղթանակի, գետինը, մի լոպե, գետինը մտնեն մարդը իմ համար եմ ասում, ով մի վարկյան կմտածի իր ընտանիքի անվտանգության մասին, գնալու ենք միջև վերջ, եմ բոլոր դոացվածը, վերադասներում ենք ժողովրդին։ Բայց ոնց որ թե ամեն ինչ ասեցի, հա, ես կան շուտ, ինձ թվում էր, թե մի երեք ժամ կտևի, չնայած բանը, ուրա թմբուկը, թմբուկ արիստեղ միատ, թմբուկ ուրես,